Ես ու ընկերս ցանկանում ենք զբաղվել ձեռներեցությամբ։ Մենք 19-20 տարեկան ենք եւ ունենք գաղափարներ։ Ձեր ընտրվելուց հետո առևտրային ոլորտը ինչ որ ֆինանսավորում ստանալու է, բացի հարկերի ազատումից։ Ինչ ենք մենք տեսնում ապագայում։ Փոքր ձեռնարկությունների համար կա զարգացման մի քանի ուղի։ Այն ուղղությունները, որը դուք պետք է հիմնեք Հայաստանում ներմուծումը փոխարինելու եւ հայկական ապրանք ստանալու արտադրությունների գծով, ունենալու եք մեծ աջակցություն պետության կողմից։ Երբ մեզ հարցնում են, ասում են, ում եք աջակցելու, որ բիզնեսներին եք աջակցելու դուք Հայաստանում։ Մեր երկրում լինելու է հովանավորչություն, բայց լինելու է տեղական արտադրանքի հովանավորչություն, տեղական գործարանների հովանավորչություն։ Հիմնականում ֆինանսավորում եւ աջակցություն ստանալու են երկու մեծ ոլորտ՝ արտադրությունները, որը հիմնվելու է Հայաստանում, եւ երկրորդը գյուղատնտեսությունը, մթերումը, որ գյուղացիները չունենան ապրանքը վաճառելու խնդիր։ Այս հարցը, առևտրային հարցը ձեզ լուծելու է բանկերից վարկեր ստանալու համար։ Սակայն աջակցությունը, արտադրության աջակցությունը դուք ստանալու եք պետությունից, շատ լայն աջակցություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր։